Սրանք յուղաներկ աշխատանքներ են։ Դասական ու հին տեխնիկայով արված գործեր, որոնք սակայն առաջին հայացքից դժվար չէ շփոթել լուսանկարների հետ։ Այսպիսի պատկերներ իհարկե հնարավոր չէ լուսանկարել։ Դրանք պարզապես գոյություն չունեն։ Ռեալիզմի իլյուզիա։ Այսպես է իր աշխատանքները բնութագրում նկարիչ Տիգրան Տիտողցյանը։ Թվում է, որ ինքը ռեալիզմ է, բայց դա իսկապես շատ հեռոռեալիզմ է, որտեղ ես վերցնում եմ որպես նմուշ ինչ-որ մի պատկեր եւ ամբողջովին թարգմանում եմ իմ ձևով, իմ կերպով։ Այս տեխնիկայով նկարիչն աշխատում է շուրջ 10 տարի եւ ինչպես ինքն է ասում, անընդհատ փորձում է փոխել զարգացնել գտածը։ Այդ փնտրտուքի իրենը գտնելու արդյունքում է հանգել այս ոճին։ Տիգրան Տիտողցյանն ապրում ու ստեղծագործում է Նյու Յորքում։ Նկարել սկսել է վաղ տարիքից։ 10 տարեկանում ժամանակակից արվեստի թանգարանի հիմնադիր Հենրիկ Իգիթյանի առաջարկով ունեցել է իր առաջին անհատական ցուցահանդեսը, ներկայացնելով ավելի քան 100 նկար։ Դրանից հետո բազմիցս ցուցադրվել է եվրոպական տարբեր քաղաքներում, Միացյալ Նահանգներում, Ճապոնիայում եւ Ռուսաստանում։ Հայրենիքում շուրջ 20 տարի չի ցուցադրվել։ Տիգրան այսօր մեր հայ բարձրացող աստղն է։ Եվ դա բոլորիս համար պատիվ է, ուրախություն, հատկապես գիտեք, ես սրտանց ուրախ եմ, երբ որ արվեստագետը եւ մարդը շատ ներդաշնակ են լինում։ Տիգրանը այդպիսի անձնավորություն է։ Տիգրանը կարողացել է այն ու ամենայնիվ մարդու ավերժական էգզիստենցիալ վիճակից ժամանակակից մարդուն մոտենալ, ժամանակակից մարդու պրոբլեմներին մոտենալ եւ արվեստ արվեստի միջոցները գործի դնել ցույց տալու համար այսօրվա մարդու շփոթվածությունը, հուսահատությունը մի կողմից, մյուս կողմից այդ մարդու նկատմամբ արվեստագետի ջերմ զգացումները։ Հայելիներ շարքը 12 կտավից է բաղկացած։ Այստեղ ներկայացված են 4-ը։ Հերոսները բացառապես կանայք են։ Գաղափարի հիմքում վերջին շրջանում մեծ տարածում գտած սելֆի և սոցկայքերում դրվող մեծականակ անձնական լուսանկարների ֆենոմենն է։ Տիգրանի խոսքով տրանսպորտում կամ հասարակական մեկ այլ վայրում հանդիպած մարդը լրիվ այլ կերպ է իրեն ներկայացնում վիրտուալ տիրույթում։ Նրա կարծիքով սա հատուկ է հատկապես կանանց, երբ փորձում են հասարակությանը ներկայանալ իրենց հարմար ցանկալի ձևով։ Սոցկայքերում հետևելով ես թվում է, որ մարդու մասին շատ բան գիտես, բայց իսկապես դա ինչ-որ դիմակներ են և ինչ-որ խապուցիկ պատկերացում։ Երկար ժամանակ ման էի գալի, թե ոնց ես կարող մարտահայտեմ այդ տպավորությունը և ձեռքերով փակելու դեմքը դա երևի մանկուց առաջին ընդհանրապես ռեֆլեքսն է երեխաների մոտ, որ դու փակում ես ձեռքերով դեմքը, ես թվում է, որ քեզ ոչ մեկ չի տեսնում։ Նյու Յորքաբնակ կանանց պատկերող կտավների ուղիղ դեմ դիմաց ցուցադրված է հայ տղամարդկանց պատկերող ամբողջ երկրորդ աշխատանքը։ Երևանում այսպես կոչված ֆայլաբազարում Տիգրանը ծանոթացել ու լուսանկարել է տարբեր տղամարդկանց։ Այնուհետև Շվեյցարիայում, որտեղ մի ժամանակ ապրում էր, ստեղծել է տարբեր մասերից բաղկացած այս յուղաներկ աշխատանքը։ Դա իմ իրականությունները Հայաստանի եւ Եվրոպայի միջև, որտեղ ես արել եմ 2 ամբողջ, մեկը եվրոպական, որտեղ որ հասարակությունը ունի ամեն ինչ եւ չգիտի ուշ արժեվի եւ ինչի մասին երազի։ Եվ Հայաստանը, որը որ 90-ական թվականին ագեն ծանր վիճակում էր, այս վիճակում եւ բացի երազանքներից մարդիկ ոչ մի մանավ չէին ապրում։ Տիգրան Տիտողցյանի կտավները մեծ են դիտողից եւ դա պատահական չէ։ Այսպես նկարչի կարծիքով դրանք ավելի ազդեցիկ ու տպավորիչ են։ Այս ցուցադրության մեջ ներկայացված հայկական հայելի երկրորդ կտավը Տիգրանը թողնելու է Հայաստանում։ Կաֆեսչյան արվեստի կենտրոնում Տիգրան Տիտողցյան հայելիներ ցուցահանդեսը կգործի մինչև սեպտեմբերի 20-ը։ Մինչ այդ նկարիչը խմբակային ցուցահանդեսի կմասնակցի Նյու Յորքում, իսկ աշնանը Ժնևում, որի բացման ի դեպ ելույթ է ունենալու Տիգրան Համասյանը։ Լիլիթ Գրիգորյան, Գարեգին Պապոյան, Մշակութային ազդագիր։